մեր հարցը, եթե կարելի է, այստեղ քանի որ Մասվեդանի նաև աշխատակիցներ են, ես պետք է խնդրեմ ձեզ ցույց տալ այն մարդկանց, ովքեր խնամի, ծանոթ, բարեկամական կամ ընկերական կապ ունեն ձեր հետ։ Նորից դուք տանում եք այնտեղ, որտեղ որ ես ասել եմ, ունեմ մեկ բարեկամ, ով իմ զարմիկն է եւ իմ օգնականն է Մանուկյան Գևորգը։ Միակ եւ անկրկնելին այդ համատեքստում։ Եկեք այդ որակումը չտանք։ Միակը եւ անկրկնելին, անփոխարինելի մարդիկ չկան։ Եթե ես, ինչպես ասացի, գնահատականը կիչնի շատ ներքև, նույնիսկ ինձ հարազատ բարեկամ համարվող կամ այստեղ աշխատանքի մեջ ինձ արդեն բարեկամաբար ընդունող կամ ես մեր աշխատակիցներին բարեկամաբար ընդունող անձ համարեմ, մեկ վարկյան նույնիսկ չեմ վարանի եւ աշխատանքից կազատեմ, եթե գտնեմ, որ այդ մեր աշխատակիցը իր աշխատանքով ավելի շատ խանգարում է, քան թե օգնում է մեզ։ Իսկ ինքը 10 է ստացել, թե միջինացված գնահատականը։ Ոչ, միջինացված։